Հիմնականում բոլորին թող հայտնի դառնա, որ բոյկոտն ու ձախողումը դրանք տարբեր բաներ են։ Բոյկոտում են որևէ օրենագծի, ազգային ժողովի հետ կապ ունեցող խնդիրների շուրջ, ընդդիմադիր խմբակցությունների հայտարարությունը փորձեր ազգային ժողովի աշխատանքները ձախողելու, որը չստացվեց, բայց քանի որ խմբակցությունների ղեկավարների հետ խորդակցել ենք, ես առաջարկում եմ մի այլ բան, ոչ թե նրա համար, որ մտածում է հետևյալն է, որ ազգային ժողովում կարելի է միտինգային ճանապարհով խնդիրներ լուծել, այլ իրոք հարցադրումների մեծ մասը ընդունելի է նաև մեզ համար։ Ուստի առաջարկում եմ հայտարարության հետևյալ նախագիծը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորապես մտահոգված լինելով վերջին օրերին մեր երկրում հայտնի գործիչների նկատմամբ բռնություն կիրառելու անընդունելու երևույթներով, ակնկալելով իրավապահ մարմինների օպերատիվ և անաչառ գործունեությունը, մեղավորներին հնարավորինս արագ բացահայտելու և օրենքի ողջ խստության պատասխանատվության ենթարկելու համար, ընդգծելով մեր գործընկեր Արամ Մանուկյանի և բռնության ենթարկված մյուս քաղաքացիների գործերի քննություն ազգային ժողովի և անձամբ ազգային ժողովի նախագահի ուշադրության կենտրոնում պահելու հանգամանքը, հայտարարում ենք, որ խստորեն դատապարտում ենք ցանկացած ոտնձգություն որևէ քաղաքացու և հատկապես քաղաքացիական ու հասարակական գործիչների նկատմամբ, կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին և կազմակերպություններին իրենց հրապարակային խոսքում զերծ մնալ այնպիսի հայտարարություններից, որոնք կարող է խոչընդոտել իրավապահ մարմինների գործունեությանը և կարող են ավելացնել անհարկի լարվածություն հասարակության մոտ։ Առաջարկում եմ խորհրդարանական ուժերին միանալ այս հայտարարությանը։ Իհարկե, բնական է, սա նախագիծ է, և եթե քննարկման խնդիր կլինի, կկարողանանք նաև ձևակերպումների մեջ փոփոխություններ մտցնել։